Մինչ նորացված կազմով կառավարության նիստը Փաշինյանն արմավիրցի սանիկի հետ գնացել էր տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարություն նրան որպես նախարար ներկայացնելու։ Պետք է մենք մեր աշխատանքների լավարկման մասին մտածենք։ Պաշտոնան կարված գնել Սանոսյանին շնորհակալություն հայտնելուց առաջ Փաշինյանը ներքին գործերի նախարարությունից ճանապարհ դրեց Վահե Ղազարյանին, հին ընկերոջը, խոստովանելով, որ ընկերական հարաբերությունները երբեմն խանգարել են իրենց։ Եթե ճիշտ եմ հիշում, համեմատ դեպս պարոն Ղազարյանը այդպես է ասել եւ վիզուալ էլ այդպես է, ըստ էության մեր հարաբերության գործության ընթացքում թերևս վերջին տարիներին ամենամեծ ներդրումներն են արվել ոստիկանության ներքին գործերի նախարարության համակարգի վրա։ Ներքին գործերի եւ տարածքային կառավարման նախարարներին շատ արագ փոխարինողներ գտնելով Փաշինյանն ուզում է ցույց տալ, որ կադրերի խնդիր չունի, նկատում է քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանը։ Կադրային սովի մասին լուրերը թնդում էին, երբ ավելի քան 1 ամիս ԿՊ-ն արդարադատության նախարարի տեխնացու գտնելու հոգեմաշ փնտրտուքի մեջ էր։ Ցույց է տալ տալվում, որ թիմակիցները չեն որոշում, թե ով պետք է լինի նախարար կամ ով չպետք է լինի նախարար։ Որտեղ թիմակիցները մոտ են պատկերացումներ գալիս արտահայտության նախարարության հետ կապված, որ ոնց որ թե իրենք են որոշում ով լինել նախարար, վարչապետը ցույց տվեց, որ ինքը չի լինելու նախարար։ Իսկ Իրաքի սկսված կադրային ցնցումների պատճառը վարչապետի ռեբրենդինգի անհագ ցանկությունն է։ Սափրված Փաշինյանի սիրտը թարմություններ է ուզում նաև իրական կյանքում, ոչ միայն Facebook-ում, որտեղից հեռացրեց վիդայու կերպարով իր լուսանկարը եւ հեղափոխական մաշիկները։ Սափրվել, արդեն ելույթում նշում է, որ համակարգային խնդիրներ կան, չնայած եթե իրականում նայեք, այդ համակարգի ճարտարապետը ինքն է եւ ինքն է համակարգը ստեղծել։ Եթե կան համակարգային խնդիրներ, ուրեմն ինքն է խնդիրները ստեղծել։ Քաղաքագետի համոզմամբ կադրային փոփոխություններով Փաշինյանը հասարակությանը շեղում է Հայաստանի անվտանգային, տնտեսական, օրեցօր սրվող խնդիրներից։ Չեն խոսում այլևս գերիների մասին, չեն խոսում այս COP29-ին հայկական պատվիրակության մասնակցության չմասնակցելու հարցին, չեն խոսում, ասենք, ԱՄՆ գլոբալիստների պարտությունը եւ Տրամփի հաղթանակի դեպքում Հայաստան ուրեմն Ամերիկա հարաբերությունները։ 2025-ի բյուջեի քննարկումներին հաջորդեցին սկանդալային պաշտոնակությունները։ Գլխավոր ֆինանսական փաստաթուղթն անհետացավ աղմկոտ լրահոսում։ Մարտիկ սկսեցին ավելի շատ հետաքրքրվել Վահե Ղազարյանի, Գնել Սանոսյանի, Քյարամյանի, Խաչատրյանի, Բադասյանի ու Անդրեասյանի անսպասելի հրաժարականներով։ Հետյակի պաշտոնանկության մասին հայլուրի ռեպորտաժներն առնվազն 10 անգամ շատ դիտում ունեն, քան օրինակ փաստաբանների հարկերը 6 անգամ բարձրացնելու Փաշինյանի կառավարության նախաձեռնության մասին անդրադարձը։ Բյուջեի օրակարգը ծածկեց, որտեղ որևէ առաջընթաց գոյություն չունի, այլև չեն խոսում բյուջեի մասին, որտեղ ինչ-որ աշխատավարձի բարձրացում, թոշակների բարձրացում չկա։ Խորհրդարանական մեծամասնությունում աշնանային մանդատաթափության տրամաբանությունն էլ չի հասկանում քաղտեխնոլոգը։ Կան падգամավորներ, ուղղակի որոնք անդիմադին են ծեցել են, հա, բռնություն են կիրառել, բռնության կոչ են արել, բայց նրանք մանդատը չդրեցին։ Բայց այս դեպքում մյուս падգամավորը, որը ոչ ուրեմն չի ասել ինչ որ sense խիստ, ինչ որ քերական падժելի, ինչ որ արտահայտություն ցույց չի տվել, բայց փաստորեն նրան ստիպեցին, որ մանդատը դնի։ Առողջապահության խորհրդարանական հանձնաժողովի ԿՊԱԿ-ն նախագահ Նարեկ Զեյնալյանի մանդատը վայր դնելուց հետո Բադալյանի կարծիքով պատիժ է սպառնում Հովիկ Աղազարյանին, որը դեռ համառորեն մադրում է մանդատը թողնելու պահանջին։ Եթե ինչ-որ մեկին ասում մանդատը դիր ԿՊԱ վարչանը, եւ նա չի դնում մանդատը, ու կմնա տենց անպատիժ, պատկերացեք, որ շատ կարճ ժամանակ հետո ամբողջ խմբակցությունը կհասկանա, որ կայլա տենցալը։ Փաշինյանի վերջին քայլերը եւս մեկ անգամ ցույց են տալիս, որ խորհրդարանական հանրապետություն Հայաստանում Փաշինյանը ստեղծել է մեկ անձի իշխանություն, կարծում է Արմեն Բադալյանը։ Ցույց է տալիս, որ այստեղ ոչ մի խորհրդանական կառավարման համակարգ գործում չունի, 20-ի իշխան կառավարման համակարգ է, որ ամբողջ կառավարման համակարգը մեկ անձին է սպասարկում, ծառայական լեզվացած շեֆին դուր չի եկել, իր աշխատավոճը հասա տիպիկ անձնի իշխան կառավարման համակարգին բնորոշ գործընթաց է։ Չնայած Փաշինյանը կառավարությունում կադրային ջարդը բացատրել է համակարգային խնդիրներով, ըստ շատ վերլուծաբանների հրաժարականներին քրեական գործեր չեն հետևելու։ Լինել ազնիվ, անաչառ։ Ալբերտ Սերոփյան, Աշոտ Մնոյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։